Պարոն Կարապետյան, կարծում եմ նորություն ասած չեմ լինի, որ դուք եւ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը բավական շատ ընդհանրություններ ունեք։ Երկուսդ էլ բիզնես գործունեություն եք ծավալել Ռուսաստանում, մեծ ներդրումներ եք արել եւ Հայաստանում, եւ Արցախում, բայց այսօր Ռուբեն Վարդանյանը, օրինակ, գտնվում է Բաքվի բանտում։ Դուք, հաշվի առնելով ձեր կապերը, ծանոթությունները եւ հնարավորությունները, մինչեւ այսօր որևէ բան արել եք, օրինակ, Ռուբեն Վարդանյանի պահման պայմանների կամ նրա վերադարձի հարցի շուրջ եւ առաջիկայում ինչ եք պատրաստվում անել։ Հաշվի առնելով հարևան երկրի ներքին վիճակը, եթե դու չունես պետական լծակներ, չես կարող ոչ մի ազդեցություն ունենալ այդ երկրի ապօրինությունների վրա։ Ռուբեն Վարդանյանի հետ իրոք մենք ունենք լուրջ ընդհանրություն, երկու հարազատ ընկերներով մեզ կալանավորեցին, բայց մի անհանգստացեք, շատ շուտով արդարությունը Հայաստանում հաղթելու է, արդարադատությունը հաղթելու է, եւ ձևավորելով կառավարություն, մենք ամեն ինչ անելու ենք, որ մեր հայրենասեր հայրենակիցները բոլորը վերադառնան Հայաստան, որովհետև ես վստահ եմ, որ դա կարող է անել միայն մեր ուժը, օգտագործելով մեր միջազգային լուրջ հնարավորությունները։